Սուլդա նախալքալաքի մունիցիպալիտետի այն գյուղերից է, որտեղ խնդիրները անասելի շատ են։ Մեր նկարանախումբը այցելել է գյուղի դպրոց և ծանոթացել իրավիճակին։ Դպրոցը բաղկացած է խարխուլ և կիսավեր շինություններից։ Սուլդայի դպրոցում սովորում է 116 աշակերտ։ Գրեթե բոլոր դասասենյակների պատերը բարակ են և ներսում անմխիթար վիճակ է։ Մեզ փոխանցված տեղեկության համաձայն 2023 թվականին համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ կրթության նախարարությունը Սուլդայում նոր դպրոց է կառուցելու։ 2023 թվականի նախատեսել են Սուլդայի գյուղում Սուլդայի հանրային դպրոցին կառուցելու, համաշխարհային բանկն է ֆինանսավորում, 25 թվին շահագործման է հասնել։ Մենք խորին շնորհակալություն կարող ենք հայտնել ռեսուրս կենտրոնի ղեկավարին և քաղաքապետարանի ղեկավարին, որ այո, ամբողջ շրջանի մեջ առաջին մեր դպրոց գյուղին են նախատեսել դպրոց կառուցելու։ Մանկավարժական կազմը ունի 9 ուպրոսի ուսուցիչ, այն կսպասում ենք, որ հունվարից նորից ուսուցիչների քանակ ուպրոսի կավելանա։ Դե առաջին գոյեք համապատասխանում են, դասավանդում են, նորմալ դասեր ընդանում են։ Մասնագետների հիմնական պահանջ չունեք։ Մեր նկարանող խմբի տեսադաշտում դպրոցի անմխիթար պայմաններն են։ Դպրոցը չունի մազադալիչ, լաբորատորիա, նորմալ վարարաններ, գրադարան և այլ հարմարանքներ։ Սակայն փոխարեն դրան կան նեղ միջանցքներ, փտած դասասենյակների դռներ։ Տպավորությունն այնպիսին է, կարծես ամեն ինչ կարող է լինել այստեղ, բայց ոչ դասասենյակ։ Ստացել են մի մաս Հայաստանում են կրթություն ստացել, վերադարձել են գյուղ, գյուղում ապրում են, աշխատում են, դպրոցում են ունել են։ 116 աշակերտ ունիք հանրային դպրոցը համարվում, դա միջին մագարտակ է, լավ, վատ չէ, չեմ ասի, թե վատ է կրթական համակարգում։ Հիմնականում վերջին տարիներ արդեն Վրաստանում են ընդվում, ոչ թե ասեք Հայաստան կամ Ռուսաստան, այլ հիմնականում Վրաստան են ընդվում, Ջաղաշվիլի համալսարանում են ընդվում, ունեք ուսանողներ, որ սովորում են, արդեն մի մասը ավարտել է, կան ուսանող, որ 4-5-րդ կուրսի ուսանող են և ընդունվել են այս ուսումնական տարում նմանապես։ Սուլդա գյուղի բնակիչները հույս են հայտնում, որ կունենան նոր, գեղեցիկ և հարմարավետ դպրոց։ Քրիստինա Օքրոյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։